26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Բարև ձեզ, պարոն Աղաջանյան, իմ հարցը մի քիչ ավելի թեորետիկ է և կցանկանայի ձեզ ուղելով հասկանալ նաև դատական համակարգի ներկայացուցիչի վերաբերմունքը այն պրոցեսին, որը որ կոչվում է բողոքարկում դեպի վերադասացիան, բայց ոչ թե դուժողի կողմից կամ մասնակցիկ, այլ դատախազության կողմից այդ մշտական գործող բողոքարկման ինստիտուտին։ Մեր իրավակի կիրառական պրակտիկայում բոլոր ընդունված որոշումները, որտեղ որ ասենք դատարանի կողմից կայացվել է վճիր, որի արդյունքում չի տրվել այն պատիժը կամ այն որոշումը, որը որ պահանջում է դատախազը, այդ վճիրները բողոքարկվում են։ Այդ վճիրների բողոքարկման ընթացքում նաև ծառաբերում է դատական համակարգը, դատական համակարգի ամեն հերթական հաջորդ աստիճանը։ Վճռաբեկ դատարանը ունի իրավունք, ասենք, չընդունի վարույթ, բերած բողոքը ինչ-ինչ հիմքերով։ Չեք կարծում, որ ասենք օրինակի համար վերաքնիչ դատարաններ պետք է որոշակիորեն տրամադրել այդպիսի իրավասություն, որպեսզի ինքը չընդունի վարույթային բողոքը, որը որ ակնհայտ դատախազության կողմից բերված, ոչ թե քաղաքացու, այլ դատախազության, պետության փաստաբանի կողմից բերված բողոքը, եթե ինքը տեսնում, որ այդ բողոքում ընդամենը, ասենք, արտահայտված է իրենց անհամաձայնությունը դատական ակտի հետ, դատախազությունը իրականացնում է այլ գործառույթ, դատական ակտը կայացնում է դատարան, արտահայտության իրականացման մարմինը դատարանն է, դատավորն է, բայց եթե դատախազությունը դրա հետ համաձայն չի, անպայման բողոք է բերում։ Միգուցե ձեր կարծիքն եմ ուզում և ուզում եմ մնամ նաև մնացած դատավորների կարծիքը, հարցս էլ չուղեմ էլի ամեն մեկին, ովքեր ելույթ կունենա, ձեր կարծիք ասեք այդ մասով էլի։ Միգուցե այդ դեպքում կարողանանք ինչ-որ չափով քչացնել այդ ծանրաբերվածությունը, որ այսօր կա դատական համակարգի վրա։ Շնորհակալություն, պարոն Արսենյան, կրկին ասեմ, որտեղ կա դատախազություն, այդտեղ քրեական ոլորտ ազատեցության, բացառությամբ ապօրինի գույքի բռնագանձման հետ կապված գործերով, ես ուղղակի անդրադառնամ բողոքարկման ինստիտուտին, հա, քաղաքացիական ոլորտում թեկուս, բողոքարկման ինստիտուտը ապահովում է արդար դատաքննության իրավունքը, ես կարծում եմ, որ այո, ինքը անպայման պետք է լինի, և վճռաբեկ դատանի վերաքնիչ դատարանի տարբերություններ կայանում են նրանում, որ վճռաբեկ դատարանը ըստ էության իրավունքի դատարան, նա ըստ էության գործը չի քննում, նա նայում է արդյոք համապատասխանում է կիրառված օրենքները, արդյոք դատարանը ճիշտ է կիրառել, արդյոք, իսկ վերաքնիչ դատարանը այլ ֆունկցիա ունի, կարող է և բեկանել, փոփոխել, չնայած վճռաբեկ դատարանն էլ ունի այդ ֆունկցիան, բայց իրավունքի դատարան չի, կարող է քննել գործը, եթե նյութերը այդ հնարավորությունը տալիս են։ Ծանրաբեռնվածությունը մենք պետք է մտածենք ոչ թե ինչ կերպ անենք, որ իրավունք սահմանափակելով ծանրաբեռնվածություն թեթևացնենք, այլ ինչ անենք, որ այդ իրավունքները պահպանվեն, մի բան էլ ավելանան, բայց կարողանանք տակից դուրս գանք պատվով։ Այ հիմա շատ լավ քայլեր է կատարվում, էլեկտրոնային արդարադատություն է ներդրվում, մի շարք քայլեր է կատարվում, որոնք միանշանակ բերելու են դատաների բերի թոթափմանը, և կարծում եմ վաղ թե ուշ այդ հարցը լուծվելու է գերծանրաբեռնվածության։ Նախկինում այդ գերծանրաբեռնվածությունը չի եղել, որ նայում ենք, սա նաև ժողովրդավարության ցուցիչ է, որ ըստ էության, եթե այդքան գործերը ավելացել են, այդքան մարդիկ դիմում են դատարանների, նշանակում է երկրում բան է փոխվել, մարդիկ վստահում են, որ դիմում են, թերևս այսքանը, շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, ես հարցադրում մի քիչ այլ տեսանկյունից էի անում, ես չէի ասում վերացնենք բողոքարկման ինստիտուտը, իմ անձնական փորձը ինձ ասում այն մասին, որ այն դատական ակտերը, որոնք որ կայացվել են նաև իմ կյանքում, ասենք, ինձ վերաբերվող որոշ էպիզոդներում, մնացել են ուժի մեջ, չնայած ենթարկվել են բողոքարկման դատախազության ներկայացուցիչների կողմից, սակայն իրենք օրինական ուժի մեջ են մտել,
Arnavazan 7-8 ամիս հետո այն դատավճիռը, որը որ կար, որը որ կարող էր լինել, որը որ կարող էր արդյունավետ լինել, ուժի մեջ ամտել 8 ամիս հետո, այսինքն դատա իրավական պրոցեսի ընթացքը, հա, տարել է 8 ամիս, ասենք, իմ կյանքից, նույն ձև կարող է տանի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ցանկացած քաղաքացու կյանքից. Այդ տեսանկյունով ես ուզում եմ հարցադրմանը, ես չէի վիճարկում բողոքարկման իրավունքը, ես ասում եմ այն մասին, որ եթե վերադաս դատարանը տեսնա, որ բողոքը ակնհայտ, հա, դատախազության կողմից վերած բողոքը ակնհայտ, նորից կրկնեմ, ակնհայտ հատկանիշներ ունի, որ ընդամենը բողոքա բողոքի համար, կարող է չընդունի, շնորհակալ։ Գիտեք, օրինակ առաջին ազգանների համար հենց այդ նկատառումներից ելնելով էլ ակնհայտ անհիմն հայցերի կամ այն հայցերի, որոնք ակնհայտ հիմնավոր են և թեթև հայցեր են, օրենսդիր նախատեսել է, որ կարող է լինել ինչպես արագացված դատաքննություն, այնպես էլ պարզեցված վարույթներ։ Ես կարծում եմ հետագայում ձեր բարձրացված հարցի հետ կապված կարելի է քննարկել նաև վերաքննիչ այցելում այդպիսի վարույթներ կիրառելու հարցը։